դեպ, այ ուխտ, Ալեն Սիմոնյանին, Ալիևը էդ որ ասում էր, դատապաշտպանն ես դառել ես վերջերս Ալիևի, էդ որ ասում էր գոյ չա, էդ հարցազրույցը իր ներքին լսարանի համար չէր տալի, ABC-ն էր տալի։ Էդ մեկ։ Եվ հետո Ալիևի իրա էդ ասած Ադրբեջան կոչված կովկասյան թաթարների էդ հավաքածուն, որ լեզգիների, ավարների, թալշների հաշվին պետություն սարքեց Լենինը, որպեսզի ունենա հակադրում կովկասյան քրիստոնյա ազգերին և կրոնը չտարածի Կովկասում։ Ադրբեջանը դեռ ծրագրված չէր, երբ Գեղամա լիճը գոյություն ուներ։ Սևանը դա Գեղամա լիճն է, եթե ինչ-որ մեկը պատմություն չգիտե, այ ուխտ։ Հերդ որ ողջ լիներ, հիմա մի հատ լավ թաթալոշ կուտեիր, Ալեն Սիմոնյան։